Պարոնյան փողոցում փոսերից մեկում ջարդված BMW-ի վարորդը իր մեքենայի համար բեմադրված հոգեհանգստի արարողությունը քաղաքապետանի դիմաց է կազմակերպել։ Օգտատերը վարորդներին հարց է տալիս. ով է պատասխանատու և ով պետք է փոխհատուցի, երբ իր մեքենան մայրաքաղաքի փոսերում կոտրվում է։ Ջարդված մեքենայի վարորդի հարցը մենք էլ ուղեցինք քաղաքապետանի շինարարության և բարեկարգման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարին։ Ընդ որում, մի քանի անգամ ստացանք այս պատասխանը։ Այստեղ միջև հաստատել ինչ որ մեկը այստեղ վթարի է ենթարկվել։ Ո՞վ է պատասխանատու։ Ստացվել է այնպես, որ քաղաքային իշխանությունը պատասխանատու չէ մայրաքաղաքի փողոցների փոսերում ջարդվող մեքենաների համար։ Հորդորում են զգույշ լինել, վնասված հատվածներում ցածր արագությամբ երթվեկել։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան, Շենգավիթ, Նորագավիթ, Կորեայի ձոր և այսպես շարունակ։ Չկա այնպիսի վարչական շրջան, որտեղ քանդված փողոց չլինի։ Ծայրամասերում և երկրորդական փողոցներում հատկապես իրավիճակը ողբալի է։ Շերամի փողոցի խրամատներ հիշեցնող այս հատվածում օրական հազարավոր մեքենաներ են կոտրվում ու ջարդվում, կրելով տասնյակ հազարավոր դրամների վնասներ։ Կանգնեցինք փողոցի այս հատվածում ու արձանագրեցինք, գրեթե բոլոր մեքենաները վնասվում էին, ջարդում հետևի ու առջևի հատվածները։ Վարորդներն էլ ամեն փոս ընկնելուց հայհոյում ու անիծում էին քաղաքային իշխանություններին, համայնքի ղեկավարներին։ Պադուշկին գնում ենք հենց իմ աշխի հետևից, պադուշկը տարածրած աղբյուր ջան։ Այդ իշխանություններին ասեն, թե մի չգիտեմ ինչ ասեն, որպեսզի ես ուզում քրֆեմ, այն տղուն ներվելիս ինձ մոտ քրֆի չի քրֆի։ Նույնը նաև հարակից շենքերի բնակիչները պատմում են, դիմել են համայնքապետարան, որ գան նորոգեն։ Եկել են լցրել փոսերը, սակայն ապարդյուն, անձրևն ու ձյունը մաքրել տարել են։ Ամեն անգամ վերում են կիսատ պլատ անում են, բայց այն որ ոչ մի դիպի չի լուսում այդտեղի հարցը։ Վթարներ շատ ա լինում, այն որ արդեն զզվել ենք էլի ստեղից, ամեն անձրևներից հետո վեճնի սենսը, ամեն օր ջարդում, ահա, այս է վիճակը, ահա որ վիճակ է ստեղ։ Շինարարության և բարեկարգման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատարն ասում է, որ իրենք երկրորդական փոսների վրա ոչ թե ուշադրություն չեն դարձնում, այլ պակաս ուշադրություն են դարձնում։ Փոսալուսման աշխատանքները իրականացնում են առաջին կարգի ճանապարհում, որովհետև այդտեղ ինտենսիվությունը շատ բարձր է։ Հալաբյան փողոցն է, հատվածներ կան, այնպիսի անհարթություն է գոյացել, որ եթե մեքենան արագությամբ ընթանա, դիմացի հատվածով գետնին կհարվածի ու էլի մեծ ծախսեր կառաջանան։ Հանրապետությունում միայն մայրաքաղաքի կենտրոնական ու երկրորդական փողոցները չէ, որ անմխիթար վիճակում են։ Միջմարզային ճանապարհները ևս քարուքանդ են։ Երևանից մինչև Գյումրի ու Վանաձոր հասնես, մի քանի մեքենա նորոգող վարպետի մոտ հաստատ պետք է մտնես։ Եկող տարի յուրաքանչյուր վարչական շրջանի շինարարը միանգամից փոսի առկայության պարագայում իր միջոցներով պետք է վերացնի խնդիրները։ Մեկ օրվա ընթացքում ամբողջ փոսալցման աշխատանքները պետք է կատարվեն։ Օրինակ X վարչական շրջանի Y շինարարը այս միանգամից փոսի առկայության պարագայում իր միջոցներով պետք է վերացնի այդ խնդիրները։ Մինչև սեպտեմբեր կսկսվեն Դավթաշեն կամրջի նորոգման աշխատանքները։ Ձմռան ամիսներին այստեղ էլ քիչ չեն վթարները։ Այս ձմեռ մի քանի տասնյակ մեքենաներ բախվեցին միմյանց։ Մասնագետներն ասում են, որ կամրջի ասֆալտը բնական մաշվածություն ունի։ Ասֆալտ էլ ասֆալտ չի։ Քաղաքացին տեղի ու անտեղի այսօր էլ տուգանվում է, կորցնում բալային միավորներ, հայտնվում դատական ակտերի հարկադիր կատարողների սև ցուցակում, զրկվում ամեն ինչից։ Պետք է հասկանանք, որ քաղաքացին, այսպես ասած, տուգանվելու կներեք ես բառից համար մատերիալ չէ։ Քաղաքացին տուգանքի մատերիալ չի, մտնում ես մի գծանշումը մեջ, մեկս ես նշանում ես, չկրվում ես։ Եթե փոսերի մեջ հայտնվելով նորոգման համար է վարորդը ստիպված մեծ գումարներ ծախսում, ապա երթևեկելիս էլ հաճախ տուգանվում է ոչ նկատելի ու ջնջված ճանապարհային նշանների պատճառով։ Չի երևում, որ մաշվածություն ապեր է դիցավ։ Հատկապես անձրևային, հա, երևի։ Այո, այո։ Ազու տեսավ կայնավ էլի, ցեպա տեսան էլի որ։ Մաշվածա ասեմ։ Չէ, պեշի խոտ նայես, անցանին այրեմ ման, չէ էրում էլ, ջնջված համարած էլ։ Հիմցին կենոր մաշատա։ Իրավաբան Սիրանուշը վարչական դատանում բողոքարկած գործերն է ցույց տալիս։ 15 գործերից 6-ի մասով քաղաքացիները հաղթանակով են դուրս եկել։ Տուգանքները կարմիր լույսի հետ կապված խախտումներին են վերաբերում։ Արզումանյան Հալաբյան փոսների խաչմերուկում կանգ գիծը լուսացույցից առաջ ընդհանրապես չի երևում, և վարորդներն էլ միշտ սխալ տեղում են կանգնում ու տուգանքները, որ վճարում են։ Դատարանն էլ հաստատված է համարել, որ կանգ գիծ գծանշումը այնքան մաշված է եղել, որ վարորդները նախ չէին կարա տեսնեին օբյեկտիվորեն, և երկրորդ
երկրորդ չեն կարա հաստատված համարեն, որ կանգից գծանշումը հենց հատվել է կարմիր լուսացույցի ազդեցության տակ։ Ավտոմեքենաները սովորաբար գնում են շատ բարձր արագությամբ եւ չեն պատկերացնում, որ իրենց մեքենայի արջվի մասն անցավ այդ կանգից ու տուգանվում են։ Երբ որ ինքը պատշաճ տեսք չունի, ինքը չի կարող անձի համար իրավական հետևանքներ առաջացնել։ Ըստ իրավաբանի, եթե վարորդը լուսացույցի արգելող նշանի պարագայում մուտք է գործում խաչմերուկ եւ զգում է իր սխալն ու կանգ առնում եւ հետո թույլատրվող ազդանշանով է դուրս գալիս, դա լուսացույցի արգելող պահանջի խախտում չէ։ Դա խաչմերուկի անցման կանոնների խախտում է 10,000 դրամ եւ 1 բալ։ Հիմա երկար տարիներ 19 թվականից հետո վարչական մարմինը այս կերպ էր տուգանում, բայց այս վերջի ամիսներին հիմա այն մոտ հեղեղա նման գործերի, երբ որ վերադարձել են նորից ավելի խիստ տուգանքին 25,000 դրամ եւ 2 միավոր։ Գծանշումները 6 ամիսը 1 պետք է թարմացվեն։ Դրանց թարմացումը կամ չի կատարվում ժամանակին, կամ վատորակ է արվում։ Արզումանյան Հալաբյան հատվածում լուսացույցի գույները շփոթության մեջ են գցում վարորդներին ու նրանք էլ կրկին տուգանվում են։ Դեղին լույսը չի վառվում։ Իրանք չեն կարողանում արգելակել, որովհետև կանաչից հետո միանգամից միանում է կարմիրը, որևէ վարկյաների տարբերություն չկա։ Հենց խախտումների մեծ մասն էլ ոչ միայն կանգից գծանշումն է, այլ նաև լուսացույցի վատ լինելը։ Տրանսպորտի վարչության պետի տեղակալի դիտարկմամբ գծանշումների մաշվածության պատճառ կարող են լինել անբարենպաստ եղանակային պայմանները, փոցներում ձմռան ամիսներին շախտրվող աղն ու ավազը, նաև մեքենաների անիվները։ Անվադողերի հետ կապված մաշված անվադողերը, որոնք նախատեսված են ձմեռային սեզոնի օգտագործման, բայց օգտագործման ամռան այդ տաք ասֆալտին ավելի շուտ են մաշվում, ավելի հետք են թողում այդ գծանշումների վրա, եւ ինչու՞ չէ նաեւ մեր հսկայական լայնածավալ շինարարական աշխատանքներ։ Սարգսյանն ասաց, որ վերջին անգամ գծանշումները թարմացվել են սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին, անձրևային եղանակների պատճառով աշխատանքները դադարեցվել են։ Քաղաքապետանի ներկայացուցիչը հայտնեց, որ մինչև հունիս ամիսը բոլոր վարչական շրջաններում լիարժեք գծանշումներ կարվեն։ Սարգսյանը նաեւ թվարկեց անհարթ փողոցների ցանկը։ Սեբաստիա փողոցի նախընտրահարույց իր ռելեֆից հետ կապված իր թեկության երևի թե խնդիր կա, երբ որ անձրև է գալի, այնտեղ թեկության հետ կապված առաջի գոտու փողոց գոտու գծանշումները գրեթե չտեսանելի չեն, այդ ջրի հետ կապված ոնց որ տենց բաներ առաջանում։ Քաղաքացիները իրենց տուգանքների մասով սկսել են ավելի քիչ բողոքարկել։ Օրինակ 5000 դրամ տուգանքի համար դեռ 4000 դրամ էլ պետք է պետական տուրք վճարեն ու ամիսներով սպասեն բողոքարկման արդյունքներին։ Բայց երբ որ քո վրա գրում են 5000 դրամանոց ակտ և պետական տուրքն է սահմանում 4000 դրամ, անդրան ոնց է լինում, մի 1000 դրամի այլ ծախս է սանում, թուղթ, փոստ, թանակ և այլն, 5000 դրամ, 5-5։ Երևանում կարմիր գծերի վճարները հանվեցին, դրանք իրարվում են միայն կենտրոն և արաբկիր վարչական շրջանների համար։ Կանգառն արգելող նշանները պետք է տեղադրվեն վարորդի համար տեսանելի երկու հատվածում։ Հստակ չի նշվում նաև ազդման գոտին, ինչի պատճառով էլ վարորդներն անտեղի տուգանվում են։ Հիմնականում տեղադրվում են միայն մեկ կանգառն արգելող նշան և դա վերագրում են ամբողջ խաչմերուկին։ Այսինքն, երբ որ տուգանք է գալիս, ես հենց իմա ունեմ ինձ մոտ այդ տուգանքներից, որտեղ նշվում է, որ կանգառն արգելվում է նշանի ազման գոտում եք դուք կայանել ու ճանապարհային ոստիկանությունը որևէ կերպ չի կարողանում ապացուցել, թե այդ ազման գոտին որտեղից է սկսվում, որտեղից է ավարտվում։ Իրավաբանը զավեշտալի դեպքեր էլ պատմեց կարմիր գծերի խախտումների հետ կապված։ Դեպք է եղել, երբ քաղաքացին իր բնակելի տարածքում շենքի հարևանությամբ կայանել է մեքենան և 100-ից ավելի տուգանք է ստացել։ Դատական կարգով դրանք բոլորն անվավեր են ճանաչվել։ Ներկայումս էլ այդ կարմիր գծերի բողոքները, տուգանքները գալիս են ու մենք բողոքարկում ենք բոլորը, բոլորի դեպքում հաղթել ենք։ Հետիոտնային անցումների գծանշումները եւս մաշված են եւ դրանք էլ պետք է կես տարին մեկ թարմացվեն։ Քաղաքապետարանը պետք է ուշադրություն դարձնի, որպեսզի 5 գծանշումների կողքին արված նորերը վարորդների շփոթության մեջ չգցեն։ Հիմա մենք գնում ենք սև ներկայնյութով ներկելու, բայց դա էլ իրա թերությունն է առաջացնում, որովհետեւ անիվների այդ մաշվածության այդ բանի հետ կապված սև ներկանյութը ջնջվում է եւ տակից արդեն ավելի բարձ երևում է այդ առաջվա սպիտակ ներկանյութը։ Երևանն այն բացառիկ քաղաքներից է, որտեղ միշտ կարող ես տեսնել նյարդայնացած ու մեկը մյուսի վրա բղավող վարորդների։ Պատճառները տարբեր են, խցանումներ, որոնք եւս անբարեխիղճ վարորդների պատճառով կարող են լինել, կամ տեխնիկական անսարքություններ, խրամատներ հիշեցնող փոսեր, որտեղ վթարի ենթարկված վարորդը կամ վարորդները երկար ժամանակ պետք է սպասեն, որ քարշակ նա իրենց այդ փոսից դուրս հանի տանի։ Պատկան մարմինները խոստանում են, կլուծեն այդ խնդիրները, մնում է սպասել, որ տրված խոստումները արվեն ժամանակին եւ որակով։ Նաիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։